Մի գել, մի արջ, մի աղվես ապրում էին ախպոր պես։ Մի օր գտան մի մեծ փարջ, փորը լեն-լեն, բուկը կարճ, մեջը լիքը-լիքը եղ, ու պահեցին մի լավ տեղ, որ ետի օրն են եղեն, գա թա նազուկ թխմխեն։ Գելը մի օր կիրակի գնաց գողցավ մի մաքի, արջը գնաց կրակի։ Էն աղվեսն էլ իր հանգի միսը արեց ղավուրմա, հետ էլ եղի մոտ մնա։ Ու աղվեսը եղն ու միս ծածուկ նժժեց մի ամիս։ Վերջը կանչեց. «Վահ, աման, ո՞վ է կերել ղավուրման, ո՞վ է կերել մեր եղը, բան չի թողել իր տեղը»։ Արջը էդտեղ փնթփնթաց, գելը կանգնեց վնգվնգաց, աղվեսն էլ սուտ թնկթնկաց։ «Ո՞վ է կերել եղն ու միս, ո՞վ է մեր մեջ գողն ու փիս, այ թե գտնեմ ես գողին, փարչը ջարդեմ իր կողին։ Բայց չեք կարող ինձ խաբել, արջիկ-փարչիկ, գել ու փել։ Եկեք էստեղ իսկույն մենք արևի տակ քիչ քնենք։ Ում կռնակից եղ դուրս գա, նա է գողը կա չկա»։ Ու փռվեցին երկար կարճ գող-աղվեսը, գելն ու արջ։ Արջը, փարչը, գել ու փել, հենց որ առան մրափել, գող-աղվեսը սուսուփուս իր թաթերին կուզուկուզ ելավ, քերեց բղիկը, բերեց մի մատ եղիկը, քսեց մեջքին խեղճ գելի, արջին բրդեց, թե ելի, ես գտել եմ մեր գողը, գելն է կերել մեր եղը։ Ու երկուսով տեղն ու տեղ գելին արին փորի դեղ։